մենք մի բան էլի ուղղակի անպայման ասեմ քաղաքական թիմին իշխող, որ երբ որ ինչ-որ բան ասում եք, միշտ նկատի ունեցեք, որ այդ բումերանգով ձեր դեմ կարա գա։ Երբ որ պարոն Ավինյան ասում է գան ամբիոնի մոտ ճղճղան բան, մի հատ ճղճղացող մարդ կա, տարբեր տարիներին ամբիոնի մոտ շատ ճղճղացել է, թե երբ որ ընդդիմադիր էր եւ թե իշխանավոր է, ու մենք շատ կորուստներ ունենք այդ ճղճղացող մարդու հանձինս Նիկոլ Փաշինյանի շնորհիվ։ Ինչերից է։ Առաջարկում եմ կոռեկտություն պահեք, էլի ինչ է նշանակում։ Okay, դե հիմա մարդը տենց էր ասում, ես ցիտում եմ։ Չէ, հիմա բան ասում, այդ բանին ասենք դու կարող եք բան, ինչ եք ասում։ Ես հիմա ուրեմն անցնեմ կոնկրետ քննարկմանը, ինչ վերաբերում է ոնց կանեինք մենք մեր ուժով։ Երբ որ բերվում էր տրանսպորտի բաներ, բարեփոխումներ, այս ամբողջը պետքա լիներ, այս կենտրոնի ստեղծումը, որը ինքնին գաղափարը վատը չի։ Պետքա լիներ լավ մտածված, խորը մտածված, հաշվարկված այդ փաթեթի մեջ։ Եվ մենք երբ որ ասում ենք հիմա մի թանկացրեք տրանսպորտը, մի գնացեք կետ ճանապարհով, այլ եկեք ամբողջությամբ տրանսպորտի հարցը քննարկենք, ուսումնասիրենք, խորանանք, այս կառավարման կենտրոն, մենակ տրանսպորտը չէ, այդ հոսքերով, բանով, կառավարման կենտրոնի միտքն էլ կառաջանար այդտեղ, եթե քննարկում լիներ, պարոն Գալջյան, նման բաները դուք նաև պետք է առաջարկեք, որպես իշխող ուժի, այսպես ասեմ, հա, ղեկավար, որտեղ ձեզանից պետք է այդ իմպուլսները գա։ Մենք ինչ առաջարկում ենք, տենց կնոպկով սխմում եք, անցնում է։ Պետք է տենց բաներ առաջարկեք, գլոբալ բաներ մտածեք, որպես իշխող ուժի ֆրակցիայի ղեկավար, այլ ոչ թե ինչ որ բաներով զբաղվեք, քաղաքական մանր աճպարարություններով։ Եվ այդ ժամանակ ամբողջական այդ փաթեթով պետք էր խորանալ եւ մտնել այս հարցնել մեջը, հաշվարկած, մտածված եւ այլն։ Բեռնաթափման մասին ենք խոսում, ասում եք դա մեր տիրույթում չի, հարց չկա էլի մեր տիրույթում չի։ Պարոն Գալջյան, նախաձեռնեք, նստենք, մտածենք ինչ նախագիծ ենք անում, որ ուղարկվի ԱԺ, վերնաթափում ինչ անում, քաղաքը իրա ձան ասի, սա պարլամենտն է քաղաքի, սա գործադիր իշխանության կցորդ բանը չի, որոշում դակող իրավիճակը չի։ Նախաձեռնեք, գանք խոսանք, մի հատ նորմալ բան չեք նախաձեռնել։ Վաղուց քննարկում ենք, պարոն Բաբաջանյանն ասեց, ես դե շատ հարգում եմ, բայց ովքերով էիք քննարկում։ Երբ ենք իմացել, մենք իմացել ենք, ես անձամբ իմացել եմ ուրբաթ օրը երեկոյան հրատապով, տպ-տպ երեք չառաջորը քննարկել, միտքը լավն է, իմպլեմենտացիան ինչպես միշտ վատն է, այսինքն կենացների մակարդակով խոսում ենք լավ մտքեր են, բայց բանը, ես ուզում եմ, որ դա լինի, հիմա ես առաջարկում եմ, հա, ու մեկ էլ շատ կարևոր է, պարոն Գրիգորյան, դուք հիմա եկել եք, ոնց որ հիմա բիզնես մոտեցում ունենանք, եկել եք, ներդրում եք ուզում, ավականին է, չէ՞, հիմա մենք պետք է ասենք, քաղաքային բյուջեից փող գնա, դա հիմա, բայց համարենք բիզնես մոտեցում, ներդրում եք ուզում, բիզնես պլանը տակը, 4 կտոր թուղթ է, երկու հատ ինչ-որ բաներով, խորը չգիտենք աշխատավարձը ոնց, ինչ մարդիկ կարան լինեն, այն ինստիտուտը օրինակ այնտեղ տենց մասնագետներ կարան լինեն, մասնագետներ ուրիշ տեղից կարան լինեն, այդ քննարկումը մենք չենք տեսնում։ Ինչ վերաբերվում է 45 տրոլեյբուսներին, ես ուղղակի քաղաքացիներին հիշեցնեմ, որ 45 տրոլեյբուս չի ավելանում, շատ լավ է, որ հին տրոլեյբուսներ արանքից դուրս են գալի, 20 քանի հատ են, 30 հատ են, նրա փոխարեն գալիս է նորը, բայց դա քանակական առումով մեծ ավելացում չկա, մինչդեռ եթե մենք գրագետ զբաղվենք մեր ֆինանսական հոսքերի ծախսերի մասով, մենք իհարկե կարող ենք ավելացնել ավտոբուսների եւ տրոլեյբուսների քանակը բան, ավելի արագ, օրինակ 2 միլիոն չծախսենք Երևանի օրվան, 1 միլիոն ծախսենք Երևանի օրվա տոնակատարություն, 10 ավտոբուս է։ Ի դեպ ասեմ, Դավիթաշենում այսօր հարց ու պատասխան կա, չէ՞, պիտի ասեմ, երկու հատ ավտոբուս է 200,000 դոլարի կանգնած, բրախած, ջարդած, մարդած, ես չգիտեմ, մենք տենց ենք գույք կառավարում մեր սեփականության, զարմանում եմ ես մենք։ Հիմա ինչ վերաբերում է այս ծրագրին, նախագիծը ես մեր ֆրակցիային առաջարկում եմ քվեարկել ըստ ցանկության, ով ոնց կամենա, ես ասում եմ, որ հնարավոր է այս նախագիծը կարելի է ընթացք տալ, հետո բայց ինչ որ մենք ժամանակացույց ունենանք եւ ավականու մասնակցությամբ ծրագրի իրագործումը քայլերով լինի վերահսկողության տեսակետից, մասնակցության, այցելության ամիսը մեկ կլինի, երկու ամիսը մեկ կլինի, ոչ թե որոշումները էլի տենց հապճեպ կատարվեն, բայց տակը միտք դրվի եւ Նույնը պարոն Գալջյան, պարոն Զառուկյանը այդ որ ասում է, ես վերջացնում եմ։ Սիգնալի ձայնը նշանակում Չլսեցի մի պահ։ Վերջացնում եմ 10 վայրկյան։ Էլի նստենք, նախաձեռնենք երթևեկության կանոնների փոփոխության մեր կողմից առաջարկ, թող ԱԺՆ-ը, ոստիկանությունն մտածեք, այդ աշխատանքը կկատարեք։